Կառավարությունում Հանրապետության մասպետների մասնակցությամբ տեղի ունեցած խորհրդակցության ընթացքում վարչապետ Կարեն Կարապետյանը տեղեկացրել է, որ որոշում է կայացվել պահուստային ֆոնդից մարզերին հատկացնել 5 միլիարդ դրամ հրատապ խնդիրների լուծման նպատակով։ Ես նաև ուզում եմ բացատրեմ, որտեղից 5 միլիարդը։ Ինչի՞ 3 չենք տալի։ Այս 5 միլիարդը բյուջեի մեջ չկար։ Այս 5 միլիարդը այն օպտիմալացումն է, որը մենք արել ենք։ Կրճատումներ, ծախսերի կրճատում, ավելնորդ օղակների, պուակների, ծիգերից վերացում, էս է։ Շատ խիստ պետք է կառավարել այդ փողերը, բայց թափանցիկ հասկանալի։ Անդրադառնալով մարզերից ստացվող ներդրումային ծրագրերին, կառավարության ղեկավարը նշել է, որ տնտեսական զարգացման և ներդրումների նախարությանը հանձնարարված է յուրաքանչյուրով զեկուցել հավանության արժանացած ծրագրերի իրականացման գործընթացի մասին, ուշադրություն դարձնելով բիզնես օղակի վրա, որն ըստ կառավարության ղեկավարի երկրի ու մարզերի զարգացմանը աշխատատեղերի ստեղծման լավագույն նախադրյալն է։ Լոռու մարզի հետ կապված մենք 5 ծրագիր քննարկեցինք, ես համոզված եմ, որ 3 ծրագիրը հավանության կարժանանա, ընդհանուր 11 ծրագիր ենք ներկայացրել, բայց դրանով չի ավարտվում, մեր տնտեսվարողները պետք է հստակ գիտակցեն, որ սա շարունակական process է և մեր մարզպետարանի հետ համատեղ աշխատանքի շնորհիվ ես համոզված եմ, որ ծրագրերի քանակը մարզում կավելանա։ Մենք հիմա երկրորդ փուլում ևս լրացուցիչ 15 մոտավորապես ծրագիր կուղարկենք կառավարություն, կառավարությունում կքննարկվի և կտեսնենք, թե որ ծրագրերը պետք է հավանություն արժանանան, և ես համոզված եմ, որ աստիճանաբար տնտեսվարողների մոտ վստահությունը կարթնանա, և մենք առաջիկայում տնտեսության մեջ դրական տեղաշարժ կունենանք, նաև աշխատատեղեր նոր կավելանան այս առումով, որովհետև ծրագրերը վերաբերվում են տարբեր համայնքներին և տարբեր ոլորտներին, որտեղ անպայման վստահ եմ ու համոզված, որ նոր աշխատատեղեր մենք կունենանք։ Զեկուցվել է նաև մարզերի 2017-2025 թվականների զարգացման ռազմավարությունների մշակման աշխատանքների ընթացքի վերաբերյալ հարցեր։ Յուրաքանչյուր տարվա ավարտին մարզպետները պետք է ներկայացնեն ռազմավարություններով նախատեսված ծրագրերի կատարողականներն ու գալիք տարվա ընթացքում ակնկալվող զարգացման ծրագրերը։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։